Չնայած Ադրբեջանի նախորդ օրերին հնչեցրած անհամաձայնությանը, Հայաստանի վարչապետն այսօր կրկին առաջարկեց Բաքվին խաղաղության պայմանագիր ստորագրել, ներառելով մինչ օրս համաձայնեցված 16 հոդվածները, չհամաձայնեցված 1 հոդվածը թողնելով ապագային։ Մենք բոլոր 16 հոդվածների համար ունենք համաձայնեցված բովանդակություն եւ կարող ենք 3 հոդվածի համար այդ բովանդակությունը ի սկզբանեի հետ մասամբ համաձայնեցված մնացած ամբողջությամբ, այսինքն 13 + 3, այսինքն 16 հոդվածով պայմանագիր։ Կառավարության ղեկավարը այսօր առաջին անգամ խոսեց թվերով. Խաղաղության պայմանագիրն ի սկզբանե ունեցել է 18 հոդված, սակայն ապաշրջափակման վիճահարույց հոդվածը հանվել է։ Մնացած 17 հոդվածներից մեկն ըստ Փաշինյանի առհասարակ համաձայնեցված չէ։ Թե դրանք ինչ բովանդակություն ունեն, փակագծեր չբացեց։ Միայն ասաց, համաձայնեցված է նաև նախաբանը փաստաթղթի վերնագիրը։ Ադրբեջանական կողմը ասում է, որ չէ, կարևոր հարցեր կան, որոնք պետք կե արտահայտվեն։ Մեր հարցը հետևյալն է. Իսկ երբ որ մենք ենթադրենք այդ կարևոր հարցերը արտահայտենք, այլ չեն լինելու կարևոր հարցեր, այսինքն մենք դրանով կարևոր հարցերի ամբողջ ցանկը սպառելու ենք, թե չէ, փաստ է, որ աշխարհում չկա այնպիսի պայմանագիր խաղաղության, ոչ խաղաղության, որը բոլոր հարցերին պատասխան է տալիս։ Այսինքն ինչպիսին են լինի, եթե նույնիսկ 40, 50, 60, 80 հոդված ունեն այդ պայմանագիրը, միևնույնն է, ինքը բոլոր կարևոր հարցերին պատասխան չի տալու։ Իշխանական պատգամավոր Լիլի Մինասյանն առանց մանրամասնելու հարց տվեց, ինչպես ինքը ձևակերպեց Ալմաթայի հռչակագրի վերաբերյալ Բաքվից հնչող երկակի հայտարարությունների մասին։ Նիկոլ Փաշինյանն էլ առանց հստակեցնելու, թե խաղաղության պայմանագրի տեքստում այն համաձայնեցված է, թե ոչ, հղում արեց սահմանազատման հանձնաժողովների օրեր առաջ ստորագրած կանոնակարգին։ Երկու երկրների սահմանազատման հանձնաժողովները տարածել են հայտարարություն, եթե չեմ սխալվում, միաժամանակ, որ Ալմաթայի հռչակագիրը դառնում է սահմանազատման գործընթացի բազային սկզբունք և կողմերը սահմանազատման գործընթացում կառաջնորդվեն դրանով։ Հիմա գիտեք ինչ, այսինքն մենք սա է պաշտոնական հաղորդագրությունը և որևէ այլ բանի անդրադառնալը ես անկեղծ ասած այդքան էլ պատեհ չեմ համարում։ Ադրբեջանը խաղաղության պայմանագրի կնքման համար նախապայման է դրել Հայաստանի սահմանադրության փոփոխությունը։ Բաքուն հետևողականորեն չի ընդունում Երևանի փաստարկը, թե պայմանագրում համաձայնեցված կետ կա, որ կողմերը չեն կարող որևէ հարցում շեղվել խաղաղության պայմանագրից, հղում անելով ներքին օրենսդրությանը։ Այսօր Նիկոլ Փաշինյանը փորձեց կրկին փարատել Բաքվի մտահոգությունները։ Սահմանադրությանը հակասող միջազգային պայմանագրերը չեն կարող վավերացնել։ Եթե Սահմանադրական դատանը համապատասխան ասում է, որ համապատասխանում է սահմանադրությանը և ուղարկում ազգային ժողովն էլ վավերացնում է, այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունը, այն դրույթը, որ Հայաստանի Հանրապետությունը չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, ստանում է բարձրագույն իրավաբանական ուժ։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձավ նաև նոյեմբերի 9-ի հայտարարությանը, մասնավորապես տարածաշրջանային ապաշրջափակման կետին։ Ընդգծեց, այն ոչ թե Նախիջևանի և Ադրբեջանի միջև կապ հաստատելու մասին է, այլ տարածաշրջանի բոլոր կապուղիների բացման։ Իսկ ինչ վերաբերում է այդ կետի շուրջ Մոսկվայից հնչող մեկնաբանություններին և ռուս սահմանապահների մասին հիշատակմանը, պնդեց. Որն է գրած, որ այս ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները պետք է տեղում ներկա լինեն։ Որն է գրած այս բան։ Չկա տենց բան գրած, որովհետև եթե նույնիսկ նկատի է առնվում Հայաստանում ռուս սահմանապահների ներկայությունը, այդ ռուս սահմանապահների ներկայությունը մեր երկրում պայմանագրային հարցը Հայաստանի որոշման հարցն է, այսօր որոշել է, որ ներկա են իրանք, վա կարա որոշի, որ ներկա չեն իրանք։ Թե կոնկրետ ինչ գործառույթ պետք է ունենային ռուս սահմանապահները, Նիկոլ Փաշինյանը չհստակեցրեց, բայց հայտարարեց, Հայաստանը պատրաստ է կատարել 9-րդ կետը, որն ըստ նրա չի ենթադրում ինքնիշխանության որևէ զիջում։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ապահովել և երաշխավորել անվտանգությունը, ինչպես գրված է 9-րդ կետում, պատրաստ է կազմակերպել հաղորդակցությունը, ինչպես գրված է 9-րդ կետում։
Նիկոլ Փաշինյանը ընդգծեց, պատրաստ չեն զիջել ինքնիշխանությունն ու իրավազորությունը, բայց պատրաստ են պարզեցումների, թե կոնկրետ ինչպիսի, փակագծեր չբացեց։